الفاسون زي الحما كبابنا من سيرانيك الكريم عشان سائي وقت ما كنا من جيتنا نامي كايسون ورسلنا قابل برادرات اسمور اس انجامنا من ورسلنا աշխարհի 7 հրաշալիքները այսօր տարան կանցնեցինք այս ավերցրեցինք ես այստեղից իմացա ավտոմեքենաների մասերից այս ինչը ավտոմեքենաների այս մասերից սպասեք սա իմ խնձորապուր գիրքն է նա կարճ գիրք է Սա իմ կարմիր գլխար գիրքն է, նա ինքը պազլ գիրք է, ես պազլը դեռ ոչ մի անգամ չեմ համակել, սա իմ կոսմոս գիրքն է, ես այնտեղից իմացել եմ մոլորակների անունները, սա իմ տիեզեր գիրքն է, ես այնտեղից իմացել եմ թզուկ մոլորակների մասին, սա իմ վինիտու գիրքն է, մայրիկը, սա իմ ինտու գիրքն է, մայրիկը ինձ կարդացել այս գիրքը, ցտեսություն։